Որոնք են թոքաբորբի մասին հուշող հիմնական ախտանշանները։ Թոքաբորբը մարդու շնչառական համակարգի կարևորագույն օրգաններն ախտահարող հիվանդություն է, որը կարող է շատ ծանր ընթացք ունենալ և անգամ հանգեցնել մահվան։ Այս հիվանդության դեպքում ժամանակին միջոցներ ձեռնարկելը շատ կարևոր է, քանի որ թույլ է տալիս խուսափել հնարավոր բարդություններից։ Սակայն խնդիրն այն է, որ հիվանդությունը կարող է գաղտնի ընթացք ունենալ և հայտնաբերվել բավական ուշ, ինչն էլ բարձրացնում է հնարավոր բարդությունների հավանականությունը։ Նման խնդիրներից խուսափելու համար ռուս հանրահայտ բժիշկ Եվգենի Կոմարովսկին ներկայացրել է այս վտանգավոր ախտաբանության մասին հուշող հիմնական ախտանշանները, որոնց առկայության դեպքում հարկավոր է անհապաղ դիմել բժշկին։ Մասնագետի խոսքով առաջին ախտանշանը, որին հարկավոր է ուշադրություն դարձնել, կայուն հազն է, որը պահպանվում է բավական երկար ժամանակ, խիստ բացասաբար անդրադառնալով հիվանդի ընդհանուր վիճակի վրա։ Հաջորդ ախտանշանը ինքնազգացողության կտրուկ վատթարացումն է, որի նախորդում է կարճատև բարելավումը։ Ինչպես բացատրում է մասնագետը, այս դեպքում խոսքը մրսածության մասին է, որը զարգանում ու պահպանվում է ավելի քան մեկ շաբաթ։ Թոքաբորբի մասին հուշող երրորդ ախտանշանը դժվարացած շնչառությունն է, որի դեպքում մարդը չի կարողանում խորը շնչել և անմիջապես սկսում է հազալ։ Բացի այդ, այս վտանգավոր ախտաբանության մասին կարող են հուշել նաև մաշկի գունատությունը, ինչպես նաև մարմնի ջերմաստիճանի բարձրացումն ու պարբերաբար ի հայտ եկող հազը։ Բժշկի խոսքով, հիվանդության մասին հուշող 5-րդ ախտանշանը կարող է լինել հևոցը, որի դեպքում մարմնի ջերմաստիճանը չի բարձրանում։ Վերջին ախտանշանը, որին մասնագետը հորդորում է ուշադրություն դարձնել, մարմնի ջերմաստիճանի կտրուկ բարձրացումն է, որը հնարավոր չի լինում կարգավորել անգամ ակաբիոտիկների ընդունման դեպքում։ Վերոնշյալ ախտանշանների առկայության դեպքում բժիշկ Կոմարովսկին խորհուրդ է տալիս անմիջապես դիմել բժշկին և բուժզննում անցնել։ Միևնույն ժամանակ մասնագետը նախազգուշացնում է, որ ոչ մի դեպքում չի կարելի ինքնուրույն ախտորոշում տալ խնդրին և զբաղվել ինքնաբուժությամբ, քանի որ այն կարող է շատ վտանգավոր լինել և էլ ավելի վատթարացնել վիճակը։ Առողջ եղեք։